առաջին հերթին զինված ուժեր, առաջին հերթին զինված ուժեր։ Եվ ոչ մեկ հարց չի տալիս, իսկ կները 2018 թվականին Հայաստանի զինված ուժերում ինչի պիտի լիներ պրոբլեմ, որ երբ որ զինծառայողը գնում է Արցախ, իր 10,000 դրամը ճանապարհացախցի չեն տալիս, ասում են, այդ դու կգնաս ես կոնկրետ մեքենայով։ Եվ եթե նույնիսկ քո ծնողը ուզենա մեքենան քշի գա քեզ զորամասից տանի տուն, մեկ այդ 10,000 դրամը դու պետքա վճարես այդ բանին, երկուվային վարորդին, անկախ նրանից դու դրանով գնում ես թե չէ։ Եղել է այդպիսի պրոբլեմ։ Էական չի ով աղել, էդ բացարձակապես էական չի։ Հետո երբ որ մենք խորացել ենք, ասել ենք, լավ, այս պրոբլեմը որտեղից է ծագում, բացվել է, որ զորամասի հրամանատարները բյուջեով նույնիսկ 1,000 դրամ չունեն, որ երբ որ իրանց զորամասում լամպա վառվում, իրան ասում են փոխի այդ լամպը, բայց իրան բյուջե չեն տալիս դրանով, եւ ինքը իր գրպանից է ստիպված, լավ, մարդը ասել աշխատավարձ է ստանում, հասկացա, բայց 1, 2, 3, 10 կարը ամեն ինչը զորամասի բոլոր կարիքների իր բանով հոգ։ Ճարեցինք առաջինը, առաջինը զորամասի հրամանատարներին տվեցին բյուջե մանր կենցաղային ծախսերի համար։ Երկրորդ, արգելեցին, որ զինվորներից որևէ մեկը որևէ կոպեկ վերցնի։ Ավելացրեցինք նաև զինվորների ամենամսյա այդ սիմվոլիկ վճարումները։ Մենք ահռելի քանակությամբ զենք զինամթերք ձեռբերեցինք։ Բայց հիմա գաղտնիքներ կա 2018 թվականի դրությամբ և նույնիսկ 19 թվականի դրությամբ։ Մեր միջին սպայական կազմի հաստիկների մի հսկայական մասը թափուր է եղել, որովհետև այդ աշխատանքը գրավիչ չի եղել, հասկանում եք, հաստիկը եղել է, ծառայող չի եղել, սպա չի եղել։ 2018 թվականի դրությամբ, եւ երբ որ մենք աշխատավարձերը բարձրացնենք, եթե դուք սանդղակին ուշադրություն դարձրեք, կտեսնեք, որ բարձրաստիճան հատվածի աշխատավարձը քիչ անվազել, ամենաշատը բարձրացել է ընդհանուր 50-60-70,000 դասակի հրամանատարների մակարդակի աշխատավարձ, ինչի, որ այդ ծառայությունը գրավիչ դարձավ։ Մենք եկել ենք հուսահատ, ուզեցել ենք ամրացնենք այդ շենքը։ Եվ դուք կարող եք մի բանում վստահ լինել, ելի ասում եմ, այսօր մեզ ինչի մեջ ասես մեղադրում են։ Մեզ ընդհանուր մեղադրում են նրա համար, որ գնացել ենք զորամասեր, այդտեղ բաներ ենք դրել, ժուչոկներ ենք դրել, որ հակառակորդի հրթիռները, այս իրանք իրանց հետ համեմատում են, որովհետև հա ցավոք սրտի Հայաստանում կան մարդիկ, ովքեր այս 300-ի վրայից սպա, պատկերացնում եք, այս 300-ի վրայից պլատայա հանում, որ տանի մեջի ոսկին ծախի 30-40,000 դրամով։ Բայց եթե այսպիսի երևույթ կա Հայաստանի Հանրապետությունում, իհարկե կմեղադրեն ամեն ինչի մեջ էլ կլինի, բայց դուք պետք է իմանաք, որ մենք մեր երկրի նկատմամբ 100% ազնիվ